Հանուն Հոր և Որդվո և Հոգվույն Սրբո, ամեն։ Սիրելի հավատացյալներ, Հայաստանյաց Արաքելական Սուրբ Եկեղեցին իննօրյա դոնախմբությամբ կոգեգոչե Դիրամայր Սուրբ Աստվածածնին վերափոխման դոնը, որով Սուրբ Կույս Մարիամը հետ մահու երկինք փոխադրվեցավ, որպես առհավատչյա այն ճշմարտության, որ անոնք որոնք կննչեն Քրիստոսով, գվայել են նախախնամության քերակույն փառիկները։ Որպես հայ քրիստոնյաներ, որքան թրական բարձանքով պետք է ուրախանանք, որ պատմության մեջ Աստուծո անմիջական միջամտության գեղեցիկ նմուշ հանդիսացող այս ոգեպնդիչ դեպքը նաև կապված է հայոց առաքյալ Բարթողմեոսին հետ, որ Սուրբ Կույսի ննչման ու թաղման ժամանակ քաղաքեն դուրս կգտնվեր եւ Երուսաղեմ վերադարձին իր խնդրանքով երբ կբացվի Սուրբ Կույսին շիրիմը, թափուր կգտնվի։ Առաքյալները զայն կնկատեն մեր Տիրոջ հոգևոր շոշափելի վարձատրությունը եւ կհավատան, որ ան երկինք փոխադրած էր Աստուծո շնորհքով բարուրված Աստվածամայրը։ Իսկ որպես մխիթարություն Բարթողմեոս առաքյալին անոր կդրվի Սուրբ Կույսի թիմանկարը, որ առաքյալը իր հետ կբերե նոյան տաբանը հյուրն գալող Հայաստան աշխարհի հավատացյալներուն որպես նվիրական ավանդ։ Այսօր 2000 տարիներ յետք, երբ հավաքված այս սուրբ հարգին ներքև կոգեգոճենք այս դեպքը, հարց կտանք, թե որքանով հավատքի ներշնչման աղբյուր կհանդիսանա ավանդության ծածկույթով բարուրված վիբային այս բադումը։ Առաքյալները, որոնք սարսափահար ու շփոթահար անջրկած էին իդես իրենց Տիրոջ թափուր քերեզմանին, Սուրբ Կույսին թափուր շիրիմին առջև հավատքով ու վստահությամբ տոկորված էին, քաչ գիտնալով, որ հարուցյալ դերը թույլ չէր տված, որ իր երկրավոր կյանքի դաբանակը հանդիսացող Սուրբ Կույսը ապականություն տեսնե, եւ առ այդ, որպես երկրավոր հարս, արժանի ըրած էր երկնավոր հարսնարանին։ Ճիշտ է, որ ամեն հորերեն արած բնության օրենքին համաձայն կմեռնի, սակայն Քրիստոս հստակ կերպով սորվեցուց, թե հավատացյալները կյանք կանցնին։ Իր երկրավոր մոր երկինք վերափոխումը ամենեն գեղեցիկ եւ դողում փաստն է այդ խոստումին։ Իսկ թե առհասարակ հավատացյալներու երկրավոր կյանքեն երկնավոր կյանք անցման եղանակը կգնադարբերը լալ Սուրբ Կույսի բարակայեն, ոչ մեկ կասկած, սակայն միշտ վստահ ենք, որ իլերումն ժամանակի Քրիստոսով ննչողները պիտի արժանանան երանական նույն խոստումին։ Մարիամ Աստվածածին արժանի եղավ քերակույն այս պատիվին, որովհետև ինչպես իրեն նվիրված մերեթի բարերը զինք կփնոթակրեն խնգի ձարի նման ես, եւ խունգը այրվելով իր քաղցր փռմունքով կբադե շրջապատը, նույնպես ան, որպես շնչող ու ապրող խունգ, ինքնաբադույց եղավ Տիրոջ կամքի իրագործման սուրբ սեղանի վրա, դառնալով օրինակելի առաջին աշակերտը երկնքի արքայության եւ առաքինության խունգի քաղցր փռմունքով բادلով սրդերը իր որդվույն եւ իր եւ մեր Տիրոջ հավատացողներուն։ Աստվածամայրը, որուն եւ երկրավոր եւ երկնավոր կյանքը օգնություն է ամենքիս համար, քաչածանոթ մարդկային բնության փլոր երեսներուն կհրավիրե մեզ, որ միշտ Աստուծո կամքի կործատկողները ըլլանք։ Նախահոր ու նախամոր անհնազանդութենեն ու անոր հաջորդող անմեղ ապիլի արյան հոսում են մինչև մեր օրեր երկարող պատերազմներն ու մասամբ նոցին չարիքները, որոնց զոհ կերթան բազմահազար ու բազմամիլիոն անմեղներ, վստահաբար չէին կործվի չարիքները, եթե մարդկային եսը Աստուծո կամքին կործատողը ըլլար։ Ահա ինչու Սուրբ Ներսեշնորհալի հայրապետը կսորվեցնե մեզի չեր մաքին աղոթել, փարիկ կամեցող կամքերը կատարող Տեր, մի թողուր, որ ես իմ կամքիս համաձայն ընթանամ, այլ առաջնորդեցիս, որ միշտ քու փարեսեր կամքիդ համաձայն ապրիմ եւ որ մեկ ու արարածներուդ եւ ինձի բազմամերիս։ Beloved children of God, the Armenian Church for 9 days celebrates the Assumption of Holy Virgin Mary. According to the early church tradition, the Apostle Bartholomew was out of the town when Saint Mary passed and was buried. Upon his return and request, the tomb was opened and was found empty. This historical event might raise questions in the mind of any reader or hearer. Yet, for the apostles, it was a clear indication of our Lord Jesus Christ's glorious gratitude to his earthly tabernacle, through whom he came to this world for our salvation. The life of Saint Mary the God-bearer, the Theotokos, is a role model to all believers of
all ages. In her, we witness full trust toward God's plan and care, and exemplary obedience to God's will. Indeed, in the biblical and Middle Eastern context, the decision she took could have led her to isolation and even to death by stoning. Yet, she trusted in God's providential care, thus fulfilling the solemn commandment that we have to love God with all our heart, mind, and strength by surrendering herself in God's hand. She truly became the first disciple of Kingdom of Heaven to be proclaimed by her Son, Jesus of Nazareth, and her and our Lord Jesus Christ. Today, almost 2,000 years later, when we are gathered to celebrate the Assumption of Holy Virgin Mary, which transcends all human comprehension, yet is accessible to all those who profess that with Almighty Lord everything is possible, do we evaluate this feast as relevant to us? We should be grateful to Saint Mary, because so humbly she has paved the road of interactivity of all generations to come in regard of her person and the privilege she has enjoyed. In her wonderful praise called the Magnificat, the gracious Virgin humbly said, "His mercy is for those who fear him from generation to generation." Luke chapter 1 verse 50. What a wonderful promise. Based upon her own personal experience, she is heralding the good news that whatever God did to her is inclusive, is open to all, regardless of time, race, gender, or color. Dear fellow brothers and sisters, I'm sure hundreds and thousands of times we have prayed the Lord's Prayer since our childhood. It is so dear to our hearts, because we know that we are reciting the same sacred words uttered by our Lord Jesus Christ. By the third request in this prayer, we ask our Heavenly Father, "Thy will be done on earth as it is in heaven." Do we realize that by this request, we are inviting ourselves to contribute in the actualization of God's will on earth? Do we realize that each and every person, no matter how modest, has her share in prevailing divine will in the midst of hopelessness, injustice, poverty, and all kinds of tribulations and cruelties? The blissful Holy Virgin Mary, long before knowing and reciting this prayer, in action said, "Lord, here I am. I wish for your will be done on earth. Make me the instrument of your most sacred plan for the redemption of mankind, which is the unchallengeable sign of your unconditional love." Let us therefore transform our prayer in full action, and with the God-bearer, the Theotokos, the Holy Virgin Mary, render ourselves to the service of the one who knows the best our mission and destiny in this life and in the life to come. Let us join to the Magnificat of the Holy Virgin, the prayer of St. Francis, and say, "Lord, make me an instrument of your peace. Where there is hatred, let me sow love. Where there is discord, harmony. Where there is despair, hope. And where there is sadness, joy. So that with your loving ones we may be witnesses of your divine plan, your sacrificial love, and your eternal promises, praising your name forever and ever." Սիրելի հավատացյալներ, ամենագալ Աստուծո կամքով, հրաչկա շաբաթ մեծիդան անգելիկյո հայրաբեդ, նորին սուպոզություն դեր Արամ առաջին գաթողիկոս, միջին արևելքի քրիստոնյա հոգևոր բեդերուն հետ Վաշինգտոն DC պիտի ժամանե, մասնակցելու քերակույն համաժողովիմը, քննելու միջին արևելքի ներկայացությունը եւ անմիջական լուծումներ որոնելու վերջին տարիներուն ծայր արած եւ հետսեդե սուրբ բնույթ ստացող աննախընթաց տակնապին։ Աղոթենք, որ բազմահազար ամբեր զոհերուցայինը արթնցնե խիղճերն ու սրդերը ղեկավարներուն եւ զանոնք մղե կորցնական եւ աստու քայլերու, որովհետեւ արդարությունը եւ խաղաղությունը վերահաստատվի շրջաններս։ Տիրոջ շնորհքը, սերը եւ ողորմությունը բոլորիս վրա ըլլա եւ առաջնորդի մեզ, որովհետեւ մենք եւս մեր կողմում մասնակցությունը բերենք նվիրական այս առաքելության մեջ, փառավորելով ամենասուրբ յուրօրությունը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից